Հնարավոր չենք համարում, որովհետև համարում ենք, որ հայերը եւ թուրքերը ցավոք սրտի ոչ մի դերական բան համենայն դեպս Հայաստանին կամ հայ ազգին չի տա, նրանում վստահ ենք։ Էլ չենք ասում, որ մեր թշնամի Ադրբեջանի եւ այլ բարեկամ երկիրը հանդիսանում Թուրքիան։ Այդքան վատ բաներ իրանցից տեսել ենք, ի՞նչ բարեկամությամբ ասում։ Կարանք հարևաններ լինել ու սա։ Բայց բարեկամ չէ, հաստատ չէ։ Միշտ պետք է հարևանի հետ պատշաճ, իհարկե ոչ քո ինքնասիրության հաշվին, ոչ քո սեփականության հաշվին, ոչ քո այսպես անձի հաշվին, ոնց մոռանանք մեր անցյալը։ Շատ դժվար է։ Դուք կարող եք մոռանալ երբեք։ Դե պատմությունը ցույց է տալիս, որ հնարավոր չէ, որտեվ 18 թվականի ջարդերը, դրանք ամենքը հիշվում են։ Ես չեմ կարծում, որ Հայաստանը հիմա տնտեսապես այն վիճակում է գտնվում, որպեսզի կարողանա Թուրքիայի նման տնտեսություն ունեցող երկրի հետ բարեկամական ինչ-որ կապեր ունենա ու բացի սահմանները ու իր տնտեսությունը պահի անկախ ու չվերածվի, օրինակ, Բաթումի նման ինչ-որ տարածաշրջանի։ Պարտավորենք, բայց ենթադրում եմ, որ հնարավոր չէ։ Այն կոնֆլիկտը, որ մեր մեջ կա, այդ կոնֆլիկտը հնարավոր չէ ինչ որ մեծ ձևին փակել կամ լուծել։ Հարցը ցեղասպանության հետ է կապված, եթե Թուրքիան իր մեղքը ոնց որ ընդունե, այդ պատասխանատվությունը կրե, դրանից հետո նոր հնարավորություն կա խոսալ այդ մասին, էլի։ Դժվար փոխվեն, իրենք միշտ մնում են թշնամի։ Միշտ իրենք են հարցակվել, միշտ իրենք են սկսել կռիվը պատերազմը։ Հայաստանը, հայ ազգը ոչ մի վնաս երբևէ իրենց չի տվել, էլի, չի հարցակվել, ցեղասպանություն չի արել։